Անկեղծացած զգալուց ճանապարհին Facebook-ին հիշեցրեց, որ անցած տարի այսօր այս դահլիճում նորից նույն մարդու մասին եմ խոսել, իհարկե այդ օրը թեման ուրիշ էր, օրակարգային հարց կար երկու, որի մասին խոսել եմ, բայց պաստորեն այսօր նորից այս դահլիճում պետք է խոսեմ գրեթե նույն բովանդակության մասին։ Հիմա ըստեղության, արդյոք Երևանի քաղաքապետարանը ինստիտուցիոնալ կապ ունի Հայաստանի Հանրապետության կառավարության հետ, որը վարչապետի գլխավորությամբ կառավարական հանձնաժողով էր ստեղծել, որի անդամ էիք նաև դուք, պարոն քաղաքապետ, ազգային հերոս Վազգեն Սարգսյանի 60-ամյա տարեդարձը նշանավորելու համար։ Ինչու ազգային հերոսի անունը կրող փողոցում այդպես էլ չհայտնվեց որևէ պաստառ, նշում ազդահարարելու համար մեծ հայի 60-ամյա տարեդարձը։ Դա խորթ էր քաղաքային իշխանության կոմերցիոն մտածողությանը, թե քաղաքապետն ու նրա թիմը հակադրվում է կառավարությանը, կամ սկզբունքորեն չեն ընդունում Վազգեն Սարգսյանի ավանդը։ Երևանը ողողված է բաներներով, ինչ չափանիշներով են ընտրվում մեր մեծերը, մեր հաղթանակները, խորագրերի հերոսները։ Արդյոք Հայկ Մարությանը իրապես կարծում է, որ ազգային հերոս Սի կոչում ու սպարապետ պատվանունն ունեցող Վազգեն Սարգսյանը չի ասոցացվում մեծերի կամ հաղթանակների հետ։ Որն է հերոսության հաղթանակի ձեր չափանիշը, պարոն քաղաքապետ։ Այնպիսի տպավորություն է, որ քաղաքային իշխանությունն իր վարքագծով միտումնավոր նսեմացրել է Վազգեն Սարգսյանի 60-ամյա տարեդարձին նվիրված միջոցառումների հանրային քարոզչական նշանակությունը։ Կարող եմ ենթադրել, որ սա մտածված կամպանիայի հետևանք է, որի թիրախը ոչ այնքան Վազգենն է, որքան նրա հետ նույնացվող ու իրական հաղթանակները խորհրդանշող հաղթանակները։ Պարոն քաղաքապետ, իսկապես դուք կարծում եք, որ մեր հասարակությունը երիտասարդության հասարակության համար օրինակելի պետք է լինեն ոչ թե ազգային հերոսները, այլ սերիալային կերպարները կամ քաղաքական կողնորոշում փոխող կոմերսանտները։ Մարտի 5-ին ձեզ ոչ մի տեղ չտեսանք, պարոն քաղաքապետ, ինչու չայցելեցի Գերա Բլուր, կամ նույնիսկ այն հանձնաժողովը, որի անդամ էիք դուք կառավարական, կազմակերպած այդ հանձնաժողովի կազմակերպած միջոցառմանը ներկա չգտնվեցիք։ Տարին սպարապետինն է, պարոն քաղաքապետ, քաղաքապետին հորդորում եմ շտկել դրությունը, եթե տեղի ունեցածը վրիպում է, ինքներդ գտեք ձևը, կերպը, եղանակը և համոզեք սպարապետի հիշատակը վառ պահողներից հակառակի մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Խաչատրյան, ես բազմիցս այցելել եմ, շատ վաղուց այս պահին այցելում եմ և այցելում եմ Եռաբլուր, իմ հարգանքը իմ մտերիմները և ընդհանրապես հանրությունը շատ լավ գիտի, իսկ կապված միջոցառումների հետ պարոն Վիրաբյանը ձեզ կծանոթացնի, թե ինչ միջոցառումներ են նախատեսվում։ Շնորհակալություն։